որը դժվար է։ Ումենա տարբեր ոլորտներում մեր հայրենակիցների ձեռքբերումներին մանրամասն ցանոթանալուց հետո սարսափելի մի պատկեր ուրվագծվում, որին հետևում է համահայկական հարցը. ի՞նչ տես կունենար այդ սարսափելի պատկերը, եթե հայերը կարողանային ի՞նչ որ հաշկով իրենց ողջ potential-ը գումնե 10%-ը կենտրոնացնել Հայաստանյան սեփական տան։ Սրան հետևում է մեկ ուրիշ հարց, իսկ արդյոք դա հնարավոր կլիներ մի շարք պատճառներ հաշվի առնելով։ Եվ այդ պատճառներից ամենաառաջինը ոչ թե դրսի ուժերի ազդեցությունն է, որը միշտ էլ եղել է, այլ ներքին անհամաձայնությունների հայկական գենային ցածթողումը։ Եվ գրքերում, որոնց ես հավակում եմ, դես համար իրելի ժողովուրդ եւ գրառումներում եւ այստեղ հաղորդումների տեսքով անընդհատ շեշտը դնում եմ մեկ հարցի վրա։ Ինչու էր հայկական միջավայրը Վանու մի լավագույն ուղեղներին։ Ինչու անհիշելի ժամանակներից իսկ գույսը հենց սկզբից հայերը կայանում էին ցանկացած միջավայրում։ Ցանկացած պայմաններում, ԽՍՀՄ թե ԱՄՆ արդեն կարևոր չէ, աշխարհագրական տարածքը կարևոր չէ ամենտեղ միայն ոչ սեփական տանը ինչու եմ ասում սարսափելի պատկեր որովհետեւ այս մարդկանց պոտենցիալը մեկ տեղում պատկերացնելիս աչկերի դարձով որ վագծվում է մի պետություն որի հետ հաշվի կնստեին բոլորը եւ որին իրենց աշխնամիների ցուցակում չէին ուզենա տեսնել նրանք ովքեր այսօր պարզապեշտ ա գործում են հзոր այդ ուղեղներին ծնած ժողովրդին ժամանակի է, ես ձեզ ցանոթացնեմ շատ հզոր դեմքերի այդ որոնց մասին հայաստանում կամ քիչ գիտեն կամ ընդհանրապես չգիտեն։ Օրինակ, հզոր այս մարդը, որ մասին ես պատրաստվում եմ ձեզ պատմել այսօր, քիչ թե շատ ծանոթ է հայ հասարակությանը, բայց ծանոթանալու նպատակը գողոզության վերածված պսևդոհպարտությունը չէ, այլ ժողովուրդ։ Այլ պատճառը հետևանկային կապի փշրանքներով հետ գնալն ու հասկանալը վերլուծել է եւ ինքդ քեզ հարցնել է սիրելի հայ։ Միթե այս կարքի զորավոր գեների գրող ժողովուրդը արժանի էր այն վիճակին, որի հասավ, այհենց այդ պատճառը հետևանկային կապը չնկատելու արդյունքում, որովհետեւ ցավոք անձնական կարիերիզմը դոմինանտ էր այ հասարակության մեջ։ Եվ այսպես 1917 թվականին ռուսական հեղափոխությունից հետո Կիևի բժշկական ինստիտուտում սովորում էր Իրանահպատակ Վարոշ Չիլինգարյանը։ Ոսմանտոսկում տարբեր բժշկական հաստատություններում աշխատելու տարիներին ապագա բժիշկս իր արվում է եւ 1929 թվականի հուլիսի 22-ին Թիվլիսում ծնվում է նրավորդի Գևորգը։ Ասեմ որ անցյալ տարածքwithin Իրանում բժշկությունը որպես այդպեսին զարգացած չէր, լավագույն բժիշկները ընդհանրելը խոտաբույսերով էին բուժում մարդկանց։ Վարուսը ուսումնավարտելուց հետո իր ընտանիքի հետ վերադառնում է, է Թեհրան։ Ռուսաստանում բարձր փայլուն կրթություն ստացած բժիշկը միանգամից աճկի են գնում Թեհրանում։ Այդերցուն <coughs> ու նրան հրավիրում են շահի պալատ։ Վարոս Չիլինգարյանը դառնում է վուճաբել ոչ պակաս Մուհամմադ Ռեզա Փահլավի անձնական բժիշկը։ Վարոսի որդին Գևորգը նախնական կրթություն ստանում է Թեհրանում։ Շահնանցապ շատ էր Սիրուն Գևորգին, եւ եւ տղան դեռիվս ու տարեկան էր արդեն մի քանի լեզուների երկիրապետում։ Շահը Վարոսին կես կտակ էլ լուրջ ասում է Եկեսովանավոր եմ եւ տղային ուղարկենք նավթարտունաբերության ոլորտում սովորել 8-րդ Գևորգի մասին է խոսքը Հետո երբ վերադառնա ես նրան կդարձնեմ Իրանի նավթարտուն նավթարտունության նախարար այսպես կես կտա կես լուրջ Սակայն Իրանի ներքաղաքական վիճակն այնքան էլ կայուն չ էր այդ տարիներին եւ 1944 թվականին વારોս չի Լնգարյանը որոշում է կայացնում մշտական բանակության տեղափոխել ԱՄՆ-ը Շահնյոր գեչեր ուզում վածողներ նման հանճարեղ բժիշկին, բայց հաշվի առնելով વારોսի ավանդույն նվիրյալ ծառայությունը համաձայնում է նրա ընտրության հետ։ Ամենում વારોսը որոշեց օկտեվել քեզ կատակես լուրջ առաջարկից ու Գևորգին բարձրագույն ուսման տվեց նավթարտունաբերության ոլորտում։ 1949-ին արդեն 20-ամյա 20-ամյա երիտասարդը հարավային Կալիֆոռնիայի համալսանում բակալավրի աստիճան ստացավ։ Մեքտարյանց արդեն մագիստրոս իսկ 5 տարի անց 1954 թվականին 25-ամյա Գևորգ Չիլինգարյանին շնորվում են նավտարտնա վերական եւ աշխարհագրական գիտությունների պրոֆեսորի ղոչում եւ նրան նշանակում են Ամալսանի նույն անունով Ամբյոնի ղарич։ Գրեթե 20 տարի անց երբ Գևորգը Կալիֆոռնիայի Ամալսանի ռեկտորի աիցելում է Իրան, շահը հիշում են նրան։ Եվ փաստկերացենք, որքան մեծ է լինում Համառստանի ռեկտորի ձարմանքը, երբ Իրանի շահը, հիշելով իր անձնական բժշկի ворթուն եւ նրա հոր ավանդը գնահատելով 10 միլիոն դոլար է նվիրում Կալիֆորնիայի Համառստանին որպես բարի կամքի դրսևորում։ Ուի դեպ Գերոքի անունով է լրացվում բանկային կտրոնը։ Ստացվում է, որ նա կարող էր տնողնել այդ գումարը ըստ հայեցողության, բայց Ալմանը վերադառնալուն պես Չիլինգարյանը ողջ գումարը փոխանցում է Համարզանի հաշվին։ Գումարը հատկացվել է Համարզանին, բայց կենցաղային, այսպես լեզվով ասած, ապրտկի տակ չմնալու համար Գևորգն իր անվճար ծառայություններն առաջարկեց Շահին։ Իրանի տնտեսության ոլորտը զարգացնելու համար հատկապես նավթի հորատման աշխատանքներում Հենց Գևորգ Չիլինգարյանը գտավ նավթի խոշոր հանքերից մեկը Իրանում, որն էլ շահի Իհրամանով կոչվեց նրա անունով Չիլինգար։ Ինչու Չիլինգար եւ ոչ թե Չիլինգարյան, սա իր պատմությունն ունի։ Բանն այն է, որ յերիտասարտ Գևորգը Ոսման հետ հաջողությամբ համադրել էր նաեւ ԱՄՆ-ի զինված ուժերուն փառահեղ իր ծառայությունը եւ ԱՄՆ-ի ռազմօթային ուժերուն ծառայության ժամանակ նա դառնում է Ջորջ Չիլինգար։ Այնուհետև ծառայում է ԱՄՆ ռազմածովային նավատորմում։ Ուիդեպ, համաշխարհային մասշտաբի այս գիտնականը, գիտության այդ մեկտեղ հասավ նաև ԱՄՆ զինված ուժերի բրիգադային գեներալի կոչմանը, մասնակցելով Վիետնամյան պատերազմին և Սայգոնյան գաղտնի օպերացիաներին, որոնց մասին տեղեկությունները չեն հրապարակվում։ Նավթային երկրաբան եւ նավթային ինժիներ պրոֆեսոր Չիլինգարյանը 1967 թվականին դառնում է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի նավթային աշխարների հետազոտության գծով գլխավոր խորհրդականը։ Լինելով Ռազմածովային ուժերի բրիգադեին գեներալ Ժորժ Չիլինգարը ղեկավարել է նաեւ ամենազինված ուժերի Դեյթոնի ռազմաբազայի նավթակիմիական լաբորատորիան։ Ռումինիական եւ հայկական երկու անունները կարծես երկու տարբեր կանկյնով ապրող մարդու մասին են վկայում Ջորจ Չիլինգարը ռազմական գործիչ, հետախույզ, բրիգադային գեներալ, իսկ Գևորգ Չիլինգարյանը գիտնական, նավթի հանդամաբերման հետախուզող, արծունաբերող ինժիներ, մակինավտային գլխավոր փորձագետ բայց այս ամենը ինքն է հը բժիշկ վարոսի հանճարեղ ворթին ու մետ անձամ ցանոթանալը պատիվ էին համարում աշխարհի հեղինակավոր քաղաքական գործիչները, միապետները, դեքսուհի եւ կայսրուհիները, արվեստի եւ սպորտի հեղինակավոր ներկայացուցիչները։ Այսպես 1970-ականներին Թայլանդում նավթի որոնման աշխատանքներ իրականացնող Unicel Corporation Միլիոնավոր դոլարներ ծախսեց այդ երկրում նավթահորեր գտնելու համար, 20 ժամ կարწեմ փորեցին, սակայն ոչինչ չգտնելով եւ հրաժարվելով այլևս ներդրումներ անել Թայլանդի համար անհերանկարային թվացող նավթի հորատման հայտարարեց այդ երկրից հեռանալու մասին նավթարտունաբերության ոլորտում սա važ նշան է, որ եթե նման հզոր հոզ, կորպորացիայի եզրահանգումը թե Թայլանդում նավ չկա, կհանգեսներ նրան, որ այլևս ոչ մի լուրջ կորպորացիա ներդրումներ չի անի այդ երկրին ավթային ոլորտում։ Թայլանդի թակավորը ըստ որտե՞ղ է այտ նոտի մեջ է հայտնվում ยունիկլի եզրահանգման մասին լուրը լսելուց հետո, նոր ամայում է գտնել համաշխարային նավթի լավագույն փորձագետ Ջորջ Չիլինգարին Լոս Անջելեսից։ Կանցնեն ընդհանրին ինչ որ ամիսներ ու Ջորջ Չիլինգարը բարձապես կը վստահեսնի ยունիկլի սեփականատերերին, որ ինքը գիդին նավթի հորերի տեղը Թայլանդում։ ยունիկլը համաձայնում է վերջին փորձն անել Չիլինգարի պատասխանատվության տակ եւ հենց առաջին հորից, որտեղ ծույց է տալիս Չիլինգարը, նոֆթո բարդապես շահիտ կումէ այսպես Չիլինգարյանը Իրանից հետո առաջը մղում Թաիլանդի տնտեսությունը տրիլիոնների եկամուտ ապահովելով այդ երկրին դրանից հետո հերթահասնում է արաբական շեխերին Սաուդյան Արաբիայում բազմաթիվ ակաորեր եւս հայտնաբերել է պրոֆեսոր Չիլինգարյանը 1973 թվականին պրոֆեսոր Չիլինգարյանը նշանակվում է Կալիֆորնիայի նահանգապետ եւ Ամենապագա նախագահ Ռոնալդ Ռեյգանի էներգետիկ քաղաքականության գծով խորհրդական Պրոֆեսոր Չիլինգարյանը 72 գրքերի եւ 500 գիտական աշխատությունների հեղինակ է։ Նրա գրքերից յուրաքանչյուրը նվիրված է ինչ-որ հայտնի մարդու։ Այսպես օրինակ նրա գրքերից մեկը նվիրված է իրենց ընտանիքի լավագույն բարեկամ մտերիմ Մոհամադ Ռեզա Փահլավիին եւ նրա գրքի ներածական խոսքը գրել է անձամբ ինքը Իրանի շահ փալլավին բայց ի՞նչն է հետաքրիք, թե ավելի շատ զարմանալի կան հետաքրքիր, որ Չիլինգարյանը 1950-60-ական թվականներին ԱՄՆ-ի ՍՀՄ Սառը պատերազմի տարիներին ակտիվորեն ռուսական գիտական պրոպագանդա էր կառուցում ਔរեր մոտքում նա ոսված էր որ աշխարի գիտնականները չպիտի խառնվեն քաղաքականությանը թեև ինքը լինելով նման մասշտաբի գիտնական, լինելով ռազմածովային ուժերի բրիգադային գեներալ, միաժամանակ 20 տարուց ավել զբաղեցնում էր ԱՄՆ-ի պատվավոր հիպատոսի պաշտոնը Հունդուրասում։ Եվ ցայն դեպքում երբ 1962 թվականի հոկտեմբերին երբ ամնա յուպիտեր դասի հրթիռ փորձարկեց Թուրքիայի տարածքից խսհն իր զորքերը բերեց առաջին պատրաստության եւ ի պատասխան զինված ուժերի ց համակային մի քանի բրիգադներ խորթային բանակի ինչպես նաեւ տակտիկ եւ բալիստիկ հրթիռակայաններ տեղակայվեցին հեղափոխական կուբայի տարածքում սա ծես հայտնի է որպես կարիբյան ճկնաժան եւ իդեպ այս կարիբյան ճգնաժամի կառկավորման համար Ֆիդել Կաստրուի այդ բանակցություններին Խրուշովը Կուբայի գործուղել Սանահինցի Անաստաս Միկոյանին որը ոչ մի варіքան Ֆիդելին դուրս չէր թողնում իր աշadrության կենտրոնից եւ չվերադարձավ խսամ նույնիսկ աշխենի կնոջ թաղմանը այ այսպիսի խարը պայմաններում Հոնդուրասն ու Կուբան 1962 թվականին մեծ մասած երթովալ ճշտամիներ էին ինչևէ Ամնում Չիլինգարյանին ասում էին կոմունիստ, ԽՍՀՄ-ն նրան ասում էին ցեղի ու агент, այսպես ճակերտավոր, հա։ Բայց 파ստացի Ռուսաստանի Գիտության Ակադեմիայի անդամ Բենջամին Ֆրանկլինից 280 տարի առձ Գևորգ Չիլինգարյանը մի հակամերկացին է, որը դարձավ Ռուսաստանի գիտությունների ազգային ակադեմիայի իսկական անդամ նա ակադեմիկոս օլեքսարախ սարախտին կարծեմ այո սարախտինի եթ համատեղ դիր գրեց երկրի զարգացման տեսությունը վերնագրով որն էլ ներկայացվեց նոբելյան մրցանակի իսկ ինքը ապահովա տրվեց լոմոնոսովի մեդալով որը ռուսաստանում շնորհում են ինչպես գիտեք եզակի գիտնականների Իմիջայլոց ասեմ, որ Գևորգ Չիլինգարյանը եւ Ռուս Հայդնի Բևերախույս հասարակական գործիչ ու գիտնական, աշխարհագրական գիտությունների դոկտոր, Լենինգրադի Ծովային ակադեմիայի պատվավոր պրոֆեսոր, խորհրդային միության հերոս Արթուր Չիլինգարովը ողբորդ <th>ներ են։ Եվ որպես հավելում այս ամենին ռուս գիտնականները, որոնց ակտիվ ռոպոգանդո մեր Չիլինգարյանը 60-ականերին ԽՍՀՄ-ից հետո parzapes վազեցին արևմուտք եւ parzver դրանք parzapes ռուսացած հյառներ էին։ Հիմա աշխարհով մեկ Գևորգ Չիլինգարյանի այդ պատմելուց հետո եկեք մի փա վերադառնանք Հայաստան, որովհետեւ անպայման լինելու են հակադրվող ու բացակայանչական ճիճեր թե Հայաստանի համար ինչի արել էս մարդը որ Չիլինգարյան Հայաստանի Հանրապետության գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս երկրաբան Աշոտ Караպետյանը այդ հոམ་ատեղի ներկրել որտեղ մանրամասն նկարագրում էր Հայաստանում նավթի որոնման մեխանիզմն ու դրա իրագործման մեթոդները Չիլինգարյանը Համոզված է, որ տեղանքն ու խորուսը մանրակրկիտ հետազոտությունների, տեղանքի եւ խորուսի մանրակրկիտ հետազոտությունների արդյունքում հնարավոր է նավթի հանքեր գտնել հհ տարածքում։ Այդ գիրքը նվիրված էր Քր կեր Քրկորյանի падվին։ Գիտնականները հույս ունեն, որ դրանով կարող են գravel միլիարդատեր Քրկորյանի աշադրությունը եւ նա խոշոր ներդրումներ կանի այդ նախագծում, բայց բայց թե ինչու Քրկորյանը չարդարձագանքեց կարծում եմ դրա մասին չարժե իմա խոսել, որովհետեւ թո հատակերը հայտնի են բոլորիս։ Ասեմ նաև, որ սրանից դեռևս 10-12 տարի առաջ Չիլինգարյանը զգուշացնում էր, ասում էր, որ հակառակ այն պնդումների, թե Ադրբեջանի գազն արդեն նավթն արդեն սպառվում է, Ադրբեջանի նավթը դեռևս 100 ամյակներ կմնա եւ քանի քանի դեռ այնտեղ նավթ կա, Հայաստանին մեծ պատերազմesque սпасվում։ Նա բազմիցս դիմել է Հայաստանի Արնավազեն 3 նախագահներին, սակայն քննարկումներից այն կողմ գործը չի անցել։ Ինչ վերաբերում է պատրաստ լինել անձամբ ռեկավարելու այդ նախագիծը, Չիլինգարյան այս հարցում առաջա մարտիկ էր, նա իր անվճար օգնությունը բազմից է առաջարկել Հայաստանի հանրապետության կառավարություններին։ 90-ականներին գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ ակադեմիկոս Ֆադեյ Սարգսյանի խնդրանքով պրոֆեսոր Չիլինգարյանը 100.000 դոլարներ ծախսեց հայկական բուհերի համակարքիչներով ապահովելու համար։ Արցախյան առաջին պատերազմի ցուսաբերած նրա օկնության mass-ին չարժ է իհարկե մանրամասնել, բայց ասեմ, որ այն ահռելի եւ նշանակալի է եղել։ Պրոֆեսորի խոստովանության համաձայն ինքը պատրաստ է եղել անձամբ զինվորագրվել հայոց բանակին, բայց բայց իհտես կարող էր նման բան անել ԱՄՆ քաղաքացին ԱՄՆ զինված ուժերի բրիգադային գեներալը Հոնդուրասի Հյուպատոսը Մակինավթային փորձագետը։ Հատկանշական է պրոֆեսորի դիրքորոշումը Հայաստանի հետ կապված։ Վրաստանում ծնված, Իրանում մեծացած, Ամենում կրթված աշխարհի հزورների այդ սեղան նստող հայտնի պրոֆեսոր գիտնականը հիշում է, որ դեռևս իր քերին է դաշնակ եղել եւ իրեն դաստիրակել էր ազատ Հայաստանի համար պայքարելու իդեալներով։ Նա ասում էր, այսքանից հետո իմ հայրենիքը Հայաստանն է։ Տարին 1 մարտադիր, լինում էր կամ 2 տարին 1 այցելում էր Հայաստանը նավթի որոնողական աշխատանքների եւ հետագա հորատման մասին հայաստանի մասին է խոսքը։ Չիլինգարյանը հսկայական գիտական աշխատություն էր պատրաստել եւ չեր հանձնվում եւ չերել հանձնվել։ Բայց բայց Մակի գլխավոր նավթային փորձագետ երկրաբանական եւ հանքաբանական գիտությունների դոկտոր Ռուսաստանի Դաշնության նավթի եւ երկրաբանական գիտաիտազոտական ինստիտուտի պատվավոր դոկտոր, Դուբնայի համալսանի պատվավոր պրոֆեսոր, Ռուսաստանի բնական գիտությունների ակադեմիայի ամերիկյան մասնաճյուղի նախագահ, Հարաֆային Կալիֆոռնիայի համալսանի քաղաքացիական եւ նավթային ճարտարագիտության պրոֆեսոր Նյու Յորքի գիտությունների ազգային ակադեմիայի անդամ, Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի արտասահմանյան անդամ, այսպես կարելի է թվարկել։ Հայաստանի Հանրապետության ազգային ակադեմիայի արտասահմանյան անդամ, Լոմոնոսովյան ռանգոսկե մեդալի մեդալակիր, Իրանի, Չինաստանի, Թայլանդի, Սաուդյան Արաբիայի, Սալվադորի եւ Ռուսաստանի պետական մրցանակների դափնեկիր, Չինաստանի Ռազմonautային ուժերի արծաթե աստղի մեդալակիր ԱՄՆ ռազմաօթային եւ ռազմածովային ուժերի ապարքիվների մեդալակիր ԱՄՆ ռազմածովային ուժերի բրիգադային գեներալ եւ Մակի գլխավոր քարտուղարի գլխավոր նավթային ֆորցագետ Հոնդուրասի պատվավոր հյոպատոս բժիշկ Վալոսի որդի պրոֆեսոր Գևորգ Վալոսիչ Լինգարյանը մահացավ այս տարվա 2023-ի մարտի 9-ին՝ Լոս Անջելես։ Իմա, այսքան իմանալուց հետո եւ սա դեռ միայն մեկ հզոր հայ մասին, իր լիջ ժողովուրդ ասացեք, միթե չի ուրվագծվում այն սարսափելի կոչված պատկերը, որի մասին խոսեցի սկզբում։ Եվ սա դեռ միայն մեկ հայ մասին, մեր օրերում։ Իսկ ի՞նչ հզոր լծակներ ունեին հայ մեծ արուծները անցյալ դարի սկզբին։ Երիտանացի հերյաները փորձում էին զավթել Բաքուն, բայց այնտեղ մանթաշով կար ու մեծ ցեղան նստելը պատիվ էին համարում Ռոթշիլդները ու Ռոքֆելերները։ Լիանոսյան կար, որի հիմնած oil-ը ռուսական նավթի հսկանն այդ։ Պարզապես տրորեց Բաքում գլաված Նոբել եղբայրներին։ Գոլոդյուլբենկյան կար, Թուրքիշ Պետրոլյումի հիմնադիր եւ Բրիթիշ Պետրոլյումի համահիմնադիր Ռուկասովներ կային, Միխայել կայի Արամյանս կար, եւ ուր մնացինք մենք։ եւ ուր հասցրեց այդ ամենը մեզ, երբ այսօր նստած նայում ենք դիվով գահսնի մեզ օкնության միջտեր ռեսուրսների եւ պոտենցիալի ազգային ռազմավարական դասավորվածության դեպքում այդ բոլորը պիտի ձգտեին մեր բարեհաճությանը։ Դեռ համոզել սիրելի հայր, բացահայտեք դուք, որ ճանաչեք օտարներին։ Ինչ հանդիպում ստեց